ՆԱՏՕ-ն մտադիր է վերջնել իր առաքելությանը Լիբիայում, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի հանձնարարությամբ Լիբիայի անձեն բնակչության պաշտպանության նպատակով իրագործվող 7 ամսյա ռազմաօդային գործողություններից հետո։ ՆԱՏՕ-ի այս որոշումը հետևում է անցյալ շաբաթ ՄԱԿ-ի հովանավորության չեղյալ հայտարարմանը, հակառակ այն բանի, որ Լիբիայի անցումային կառավարության ղեկավարները անվտանգության նկատառումներից ելնելով ՆԱՏՕ-ին հորդորել էին շարունակել առաքելությունը մինչև տարեվերջ։ Միացյալ Նահանգների արտգործնախարար Հիլարի Քլինթոնի համաձայն Լիբիան կանգնած է լուրջ դժվարությունների առջև երկիրը միավորելու գործում եւ որ Լիբիայի ներկա ղեկավարները պետք է հաղթահարեն բարդ քաղաքական խնդիրներ։ Անցյալ տարվա Արունալի ապստամբությունից ի վեր Ղրղզստանի առաջին նախագահական ընտրությունների նախնական արդյունքների համաձայն վարչապետ Ալմազբեկ Աթամբաևը հավանաբար դառնա երկրի հաջորդ նախագահը։ Պաշտոնական տվյալների համաձայն Մոսկվայի աջակցությունը վայելող Աթամբաևը շահել է քվեների գրեթե 63%-ը, ինչը համարվում է մեծամասնություն եւ խուսափում կրկնակի ընտրությունների անհրաժեշտությունից։ Աթամբաևը հայտարարել է, թե հետամուտ է լինելու Ղրղզստանում փոխհամաձայնության հաստատմանը։ Մյուս 15 թեկնածուները իշխանություններին մեղադրում են ընտրության արդյունքները կեղծելու մեջ։ Նրանք բողոքում են նույն մարդկանց կողմից մի քանի քվեաթերթիկ լրացնելու, քվեաթուփի լցանման և ընտրողներին գրանցվել թույլ չտալու դեպքերի մասին։ ՄԱԿ-ի զեկույցի համաձայն երկու շաբթի օրը աշխարհի բնակչությունը հասել է 7 միլիարդի։ Զեկույցը բնակչության աճը վերագրում է մարդկանց երկարակեցությանն ու նորածինների գոյատևման պայմանների բարելավմանը։ Փորձագետների համաձայն ՄԱԿ-ի զեկույցը վկայում է աշխարհի տարբեր երկրներում բնակչության անհավասար աճի մասին։ Ենթասահարային Աֆրիկայի և Ասիայի աղքատ երկրներում բնակչության աճը գերազանցում է տնտեսական աճի տեմպերին։ Ակնկալվում է, որ հաջորդ դարասկզբին Աֆրիկայի բնակչությունը կերապատկվի, հասնելով 3.6 միլիարդի։ Ռուսաստանը հայտարարել է, թե մարդ չկրող բեռնատար տիեզերանավ է արձակել Ղազախստանի Բայկանուր տիեզերական կենտրոնից, որը ուղևորվել է դեպի միջազգային տիեզերակայանը։ Ռուսաստանի տիեզերքի հետազոտության գործակալության համաձայն Պրոգրես կոչվող տիեզերանավը տիեզերակայան կժամանի 4-7 օրը եւ այնտեղ ապրող տիեզերագնացներին կմատակարարի սնունդ, խմելու ջուր, հանդերձանք, ինչպես նաեւ կայծակի հարվածների ուսումնասիրության համար մի արբանյակ։ Մեկ այլ բեռնատար Եզրանավ հեռացել է տիեզերակայանից 6 ամսյա առաքելությունից հետո, որի ընթացքում այն մատակարել է ավելի քան 2 տոննա անձնական պիտույքներ և գիտական սարքեր։Վերջին ամիսներին Նյու Յորքից սկիզբ առաջ շրջափակենք Wall Street-ը քաղաքացիական շարժումը հասել է նաև Վաշինգտոն։ ԱՄՆ-ի կոնգրեսի բյուջեի պակասորդը քննարկող հանձնաժողովի մոտ հավաքված ցուցարարներին կոնգրեսի հատուկ ոստիկանությունը նախազգուշացնում է վերջիններիս հանրահավաքը չդադարեցնելու պարագայում հնարավոր ձերբակալությունների մասին։ Ցուցարարներն էլ իրենց հերթին գիտեն, թե ինչպես հասնել իրենց նպատակին առանց ձերբակալվելու։ Բալթիմորի ցույցին մասնակցելու եկած մանկաբույժ Մարգարետ Ֆլաուզերի խոսքերով ակցիայի հիմնական նպատակն է ուշադրություն գրավել իրենց ցայն առավել լսելի դարձնելու նպատակով։ Արդեն երրորդ շաբաթն է, ինչ ցույցի կազմակերպիչները հավաքվում են Վաշինգտոնի ազատության հրապարակում իրենց հետագա գործողությունները քննարկելու համար։ Շատերը սակայն կարծում են, որ շրջափակեն անվանումը քաղաքացիական նախաձեռնությունն իրենց սպառել է։ Մասնագիտությամբ իրավաբան շարժման ակտիվիստներից Քևին Զիսի համոզմամբ կորպորատիվ ագահության դեմ իրենց պայքարը շարունակում է ժողովրդականություն վայելել։ Նա առաջարկում է իրավիճակը դիտարկել մինչև իրենց ակտիվությունը և դրանից հետո, այդ դեպքում ասում է Զիսը ակնհայտ կդառնա, որ շարժման ազդեցությունը մեծ է։ Այս պահին Վաշինգտոնյան հրապարակում հավաքվածները քննարկում են հետագա անելիքները, քննարկվում է ինչպես հրապարակում ցուցումներն անցկացնելու, այնպես էլ շարժումը երկրով մեկ տարածելուն առնչվող հարցեր։ Միաժամանակ քաղաքի տարբեր հատվածներում հավաքվող ակտիվիստները միանում են եւ երթեր են կազմակերպում դեպի կոնգրեսի շենքը։ Մարգարիտ Ֆլաուզերի համաձայն շրջափակենք շարժման անդամներն ակտիվ են նաեւ առցանց տարածքում։ Մենք փորձում ենք ակտիվորեն օգտագործել ինտերնետային տարածքը, որտեղից եւ սովորում ենք բռնությունից զերծ մնալու պայքարի տարբեր ձևեր։ Շարժման ակտիվիստների միջև ընթացող քննարկումները դեռևս նախնական փուլում են, մասնավորապես խոսվում է այն մասին, թե ինչ կերպ է հնարավոր ակտիվացնել շարժումն ամբողջ երկրով։
Իրենց խոսքերով շարժման աջակցում է ամերիկացիների 99%-ը, որը և տուժում է ներկայիս տնտեսական վիճակից, իսկ մնացյալ 1%-ը շարունակում է հարստանալ մեծամասնության հաշվին։ Կորպորատիվ կառավարման համակարգից ժողովրդի իշխանությանն անցնելը դժվար գործ է, և մեր գործունեությամբ խնդիր ենք դրել մեկ քայլ առաջ անցնել այս նպատակին հասնելու համար։ Առաջիկայում գրավենք Վաշինգտոնը խումբը շարունակելու է ամենօրյա հանրահավաքներ անցկացնել։ Այս հանրահավաքի ընթացքում նրանց հաջողվեց խուսափել ձերբակալություններից և ժողովրդին հասցնել իրենց հիմնական ասելիքը, այն է վերջ դնել կորպորատիվ ագահությանը։ Արսեն Խարությունյան, Ամերիկայի ձայն։ Նյու Յորքի ազատության հուշարձանը 125 տարեկան է, հուշարձան, որը 1 և 4 տարի դարձել է Ամերիկա ներգաղթող մարդկանց համար ազատության խորհրդանիշ։ 93 մետր բարձրություն ունեցող այս հուշարձանի ջահի վրա մի քանի օր առաջ տեղադրվեցին տեսախցիկներ, որոնք այժմ ուղիղ հեռարձակում են այստեղ տեղի ունեցող բոլոր միջոցառումները ինտերնետի միջոցով։ Այդ միջոցառումներից մեկն էլ իր 125-ամյակը նշող արարողությունն էր, որի ընթացքում ԱՄՆ-ի ներքին հարցերով նախարար Քեն Սալազարը կրկնեց ԱՄՆ-ի նախկին նախագահ Գրովեր Քլիվլենդի կողմից ուղիղ 125 տարի առաջ 1886 թվականին արտասանված խոսքերը հուշարձանի բացման օրը։ Ազատությունն իր հայրենիքը գտավ այս կղզում, որի համար հավաքվել ենք այստեղ և խոստանում, որ կփայփայենք այն, և մենք, Ամերիկայի ժողովուրդը, կշարունակենք կատարելագործել այդ ազատությունը, և խոսքով, և մեր գործերով։ Սալազարը նշեց, որ ԱՄՆ-ի և հուշարձանը ԱՄՆ-ին նվիրած Ֆրանսիայի ժողովուրդները պայքարել են հաստատելու, պաշտպանելու և կատարելագործելու ազատությունը։ Հուշարձանի հեղինակ ֆրանսիացի քանդակագործ Ֆրեդերիկ Բարթոլդին, որը այն նախապես անվանել էր «Աշխարհը լուսավորող ազատություն», ժամանակին ասել է, որ այս արձանը պիտի տպավորի մարդկանց ոչ միայն իր չափսերով, այլ նաև այդ չափսերով արտահայտված գաղափարներով։ Հուշարձանի տարեդարձի արարողությանը մասնակցելու էր Ֆրանսիայից եկել նաև Բարթոլդի ծննդավայր Կոլմարի փող քաղաքագլուխ Մարիանա Չելկովան։ Ես ծնվել եմ Մոսկվայում, խորհրդային ամենագորշ տարիներին, ասում է նա, և ավելացնում, որ երբ ինքը երեխա էր, այս արձանը իր համար դարձել էր ազատության խորհրդանիշ, և կարծում է, որ դա ազատության խորհրդանիշի աշխարհում շատ ու շատերի համար։ Տոնակատարության ընթացքում ամենաուշագրավ պահերից մեկը 46 երկիր ներկայացնող 125 ներգաղթյալների երթման արարողությունն էր։ Նրանք այսպիսով միացան միլիոնավոր այն ամերիկացներին, ովքեր ամերիկյան երազանքով այս երկիր են մուտք գործել Նյու Յորքի նավահանգստից, ու մինչև տեղ հասնելը հորիզոնում տեսել նախ և առաջ այս արձանը։ Հիշեցնենք, պղինձը, որով պատրաստվել է հուշարձանը, 1880 թվականին Ֆրանսիա էր տեղափոխվել Հայաստանից, Աղթալայի պղնձի հանքերից, երբ հանքը պատկանում էր Ֆրանսիայի նախկին նախագահ Շարլ դե Գոլի հոր սեփական ընկերությանը։ 125-րդ տարեդարձից հետո արձանը մոտ 1 տարի փակ կմնա զբոսաշրջիկների համար, քանի որ այստեղ սկսվում են վերականգնողական աշխատանքներ։ Նորացման համար 1 տարում կծախսվի $27 միլիոն. Արամ Բանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։